կարմիր թե սև հեռուստակումբը ունի ապագա։ Դիտելով այս խաղը դուք կհամոզվեք դրանում։ Սկսեմ նրանից, որ մենք հանեցինք կարմիր խաղացող։ Հիմա սխալ քան արել, բայց խաղալու եմ իրանց հետ։ Այժմ նրանք ընդամենը 10-ից 14 տարեկան են, սակայն արդեն հասցրել են դառնալ ճանաչված։ Կարմիր թե սև հեռուստակումբում երեխաներ են։ Սևերը չեն կարող ինքնասպան լինեին։ Ես նրան հավատում եմ, որովհետև շատ վստահ են խոսում։ Ես վստահ չեմ։ Այստեղ գրքերն ու զգացմունքները ավելի ընդգծված են։ Ինչու իմ տեխնատիվը դրեց, ինչու կասկածեցի նրա վրա, ինչի դու սենց արեցիր, ինչի դու նենց արեցիր։ Մարտի 25-ին, ժամը 22:45-ին, կարմիր թե սև, մանկական խաղ, HTV-ի եթերում։ Կարմիր թե սև։